you mm -hmm. Հայաստանի Հանրապետության կառավարության արտահերթ նիստը որոշեց Հայաստանում արտակարգ դրություն հայտարարել մարտի 16-ից մինչև ապրիլի 14-ը։ Հայաստանի Հանրապետության օրենքի առաջին հոդվացի համաձայն հանրապետությունում արտակարգ դրություն կարող է հայտարարվել ոչ միայն սահմանադրական կարգին սպառնացող անմիջական վտանգի, այլև այլ արտակարգ իրավիճակների, խոշոր վթարի, վտանգավոր բնական երևույթների, տեխնացիոն, տարերային կամ էկոլոգիական աղետի համաճարակի եւ այլ դեպքերում, որոնք կարող են հանգեցնել մարդկային զոհերի մարդկանց առողջության Չաննո շրջակա միջավայրին զգալի վնասի, խոշոր նյութական կորուստների եւ մարդկանց կենսագործունեության բնականոն պայմանների խախտման։ Արտակարգ դրության ընդդատում կարող են իրարվել միջարկ միջոցառումների, իրավunքների ու ազատությունների ժամանակավոր սահմանափակումներ։ Արտակարգ դրության ռեժիմ հայտարարելու անհրաժեշտությունն առաջացել է հաշվի առնելով աշխարհում եւ Հայաստանում նոր տիպի կորոնավիրուսի տարածման եւ այն առողջապահության համաշխարային կազմակերպության կողմից պանդեմիա որակվելու հանգամանքը։ Արտակարգ դրության իրավական ռեժիմն ապահովող ուժերի եւ միջոցների միասնական ղեկավարումն իրականացնելու նպատակով կստեղծվի Պարետատուն փողվարչապետ Տիգրան Ավինյանի ղեկավարությամբ։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի պայմաններում Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում արգելվում է հավակների եւ գործադուլների կազմակերպումը, անցկացումը, Հայաստանի Հանրապետության տարածքում արգելվում է հանրային միջոցառումների կազմակերպումը, անցկացումը եւ դրան մասնակցությունը։ Հանրային միջոցառումներ են 20 եւ ավելի անձանց մասնակցությամբ անցկացվող հավակները, կրոնական այն սպորտային կրթական ժամանցային տոնական եւ այլ բնույթի արտակարգ դրության ողջ ընթացքում կդատարեցվի ուսումնական գործընթացը ուսումնական հաստատություններում արտադրող դրոցական դաստիրակություն իրականացնող կազմակերպություններում բացառությամբ այն ուսումնական հաստատությունների, որոնց ունեն հերրավար ուսուցման հնարավորություն։ Կորոնավիրուսի համավարակի առընչությամբ հայραπεտական իր հորդորն է հղել Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ասվում է հայραπεտական ուղերձում։ Մտահոգությամբ եւ աղөтկով ենք հետեւում կորոնավիրուսի համավարակի շուրջ աշխարում տեղ գտնող զարգացումներին։ Այս դժվարին ժամանակներում, երբ մարդկությունը փոթորկված է համավարակի վտանգով, որից անմասն չէ Հայաստան աշխարը եւ Խրովահույզը նաեւ մեր կյանքը, հայրաբար հորդորում ենք մեր հոգևոր հայրերին եւ հավատացյալ ժողովրդին առավելագույն զգուշություն ցուցաբերել եւ խուսափել հանրային շփումներից եւ կൂട്ടակումներից։ Կոչենք ուղղում բոլորին գործել անձնական եւ հանրային բարձր դիակտացիությամբ եւ պատասխանատվությամբ, ոչ միայն մեր անձերի, այլեւ միմյանց հանդեպ հոգածությամբ, խորապես ըմբռնելով, որ այս պահին յուրաքանչյուրի կյանքի անվտանգությունը նաեւ մեր անձնական պատասխանատվությունն է։ Առաստված ապավինությամբ աղոթում ենք վարակվածների եւ մեկուսացվածների ապաքինման եւ հոգեոր ամբողջան համար։ Մեր բարձր գնահատանքն ու օրհնությունն ենք べるում զորու գիշեր իրենց անսակարք ծառայությունը մատուցող մեր բրիժիկներին, ովքեր առավելագույն ջանքեր են ներդնում իրենց ծառայության մեջ, գործելով արտակարգ իրադրության պայմաններում։ Ար까 կացության շուրջ խորհրդակցելով մեր եկեղեցու ն վիրապետական աթոռների գահակալների հետ եւ ստեղծված իրավիճակը այսօր քննարկելով հայաստանյան եպիսկոպոսների հետ որոշեցինք մինչեւ ավագինք շաբթի եկեղեցիների ծառայության ժամեր ճամեր սահմանել յուրաքանչյուր օր ժամը 9:00-ից մինչեւ 19:00-ն հավատացյալների անհատական այցելությունների ու առանձնական աղօթքների ինչպես եւ սուրբ հաղորդության եւ հոգեւոր մյուս կենսական պահանջմուկների բավարարման համար Սուրբ Պատարագի առարողություններն անցկացնել դռնփակ, առանց հավատարար ժողովրդի մասնակցության, ըստ կարելյության տեղերում կազմակերպելով պատարագների հերապսփրումը։ Ցաղկազարթի տոնին ճեղարկել մանուկների օրհնության կարգը, անդաստանի առարողությունը եւ ճյուղերի օրհնությունը կատարել առանց հավատացյալների ներկայության։ Սուրբ Աստվածածնի ավետման տոնին ապրիլի 7-ին չկատարել մայրության Բերգրանկին սпасօխ կանանց օրհնության կարգը, չկատարել Սուրբ Պսակի առարողությունները։ Սուրբ մկրտության խորուրթը կատարել խիստ անհրաժեշտության դեպքում մկրտվողի հիվանդության պարագայում հուղարկավորությունների ժամանակ կատարել միայն գերեզմանի կարգը հորդորելով սկաթյալներին ցրրը պահ մնալ հուղարկավորության եւ հոգեհացի մարտաշաթ հավակների կազմակերպումից Արաչիկա ճորեքշապտին մարտի 18-ը հայտարարում են համազգային աղօթքի օր՝ հրավիրելով յուրաքանչյուրին ժամը 19:00-ին իր գտնվելու վայրում իր առանձնական աղօթքով միանալու հոգևոր դասին՝ հայցելով, որ tiroch օկնականությամբ աշխարը եւ մեր ժողովուրդը ի զորու լինեն միաբանությամբ փոխադարձ զորակցության ոգով հաղթահարելու այս փորձությունը։ Այս դժվարին պահին հարգե սիրելիներ, միասնական կերպով համախմբվել եւ ամենայն աջակցություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետության կառավարությանն ու բաժանմարմիներին, խստորեն հետեւել թելադրվող թել բոլոր հրահանգներին եւ իշխանությունների կողմից սահմանված պահանջներին։ Մենք միասին հանդրան համերաշխությամբ, քաղաքացիական եւ հոգեւոր բարձր պատասխանատվությամբ եւ գիտակցությամբ եւ մեր ծիրոջ շնորհով ու ողորմածությամբ կհաղթահարենք նաեւ այս դժվարությունը։ Կյանքը աստվածային ճարքեւը եւ ամենաթանկը, որին պետք է հոգտանենք միմյանց հանդեպ սիրով։ Հիմա է ժամանակը վկայելու մեր սիրո եւ միասնության մասին։ Ծիրոջ օրնությունը, շնորհն ու ողորմությունը ཐողինեն Մեսսեդ եւ Ամենքի։ Ամեն։ Աստված է օգերցում։ Amen. Yeah. Հայաստանի հանրապետությունում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը մարտի 16-ի դրությամբ հասել է 30-ի։ Մեկուսացված է ավելի քան 300 մարդ։ Հայաստանում կորոնավիրուսի հաստատված առաջին դեպքը գրանցվել էր մարտի 1-ին։ Քաղաքացին հայաստաներ եկել Իրանից, նա արդեն ապակինվել է եւ դուրս է գրվել։ Այս դեպքեր Իտալիայից հատուկ չվերթով ժամանած մեր երկրի 67 քաղաքացիները մեկուսացվել են Դիլիջանում տեղակայված Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարտական բարժարանի տարածքում։ Պաշտպանության նախարարության مامուլի քար հաստան ժաշտության պաշտպանության նախարարությունը պետական գերատեսչությունների հետ համագործակցելով իր ամողջ ներուժն ու ենթակառուցվածքներն ի սպաս է դնելու կորոնավիրուսի կանխարգելման համար։ Վարժարանի տարածքը կանխարգելիչ միջոցառումներից հետո ախտահանվում է։ Շուշան Ստեփանյանը նաև տեղեկացնում է, որ վարակի ներթափանցումը զինված ուժեր կանխելու նպատակով իրականացվում են կանխարգելիչ եւ հակահամաճարակային միջոցառումներ։ Արգելված են բոլոր տեսակի արթակուրտներն ու ազատ արթակումները, զահմանափակված են քաղաքացիների այցելությունները պաշտպանության նախարարության հակառույցներ։ Զինծարայողների հարազատներին հորդորվում է կապոցներ չուղարկել, պահպանել անվտանգության կանոնները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերَّاխոսազրույց է ունեցել Ռուսաստանի կառավարության նախագահ Միխայել Միշուստինի հետ, որի ընթացքում կողմերը պայմանավորվել են երկու շփաթով սահմանափակել ուղևորախոհադրումները Հայաստանի և Ռուսաստանի միջև, ապահովելով երկու երկրների քաղաքացիների վերադարձը։ Պահպանվելու է Բեռնափոխադրումների անխափան գործընթացը։ Այս պահին շարունակվում է հատուկ զգուշացումը Էջմիածին քաղաքից դուրս եկող 3 ուղացումներում։ Մարդեկ զանուցանային ընդարձում ջերմաչափում է կատարվում։